Ադրբեջանական զինուժի հարվածը հայ զինվորականներին հասցվել է Հայաստանի ինքնիշխան տարածքից կառավարության նիստին, ասել է վարչապետ Նիկոլ Փաշինյանը, անդրադառնալով երեք սահմանի հարավարևելյան ուղղությամբ տեղի ունեցած ադրբեջանական սադրանքին։ Հայկական կողմը 3 զոհ ունի։ Ըստ պաշտպանության նախարարության, 3 երեկոյան ժամը 6-ից ադրբեջանի զինուժը ականանետերով և խոշոր տրամաչափի հրաձգային զինատեսակներով կրակ էր բացել հայ-ադրբեջանական սահմանի արևելյան հատվածում մարտական դիրքերի ուղղությամբ։ Հայաստանի վարչապետն այսօր ասել է, որ զինծառայողները սպանվել են հայկական տարածքում ինժեներական աշխատանքներ կատարելիս։ Սա ադրբեջանական ագրեսիայի հերթական դրսևորումն է, ընդ որում պիտի արձանագրեմ, որ ինժեներական աշխատանքները իրականացվելիս են եղել Հայաստանի տարածքում և ադրբեջանական ստորաբաժանումները, որոնք հարված են հասցրել, նույնպես գտնվել են Հայաստանի Հանրապետության տարածքում։ Եվ սա ագրեսիվ գործողությունների և ագրեսիայի շարունակությունն է, Հայաստանի տարածքը օկուպացված է և մեր դիրքորոշումը միանշանակ է և աներկբա, որ Ադրբեջանի զինված ուժերը պետք է հետ քաշվեն Հայաստանի Հանրապետության տարածքից,